Երեք շատ ձևական աշխատանքային քննարկում եղավ, տարբեր գերատեսչություններ, շատ վերապահումներ ունեի, շատ գործնական քննարկումներ, ելույթում մանրամասն կանդրադառնամ պարոն Գաբրելյանի հարցը շատ տեղին է, ընդհանրապես օրենքի նախագծի փիլիսոփայությունը արդեն երկրորդ ընթերցումից առաջ փոխվում է։ Պարոն Սարգսյան, ընդհանրապես տուգանքներ, բան որ սահմանվում է օրենքներով, միշտ ունենում է իր տրամաբանությունը, նվազագույն աշխատավարձի համեմատությամբ։ Այս փրկագին տուգանքները, որ կան, 8 միլիոն, 10 միլիոն, աշխատչապով լավ 2 միլիոն եք կրճատենք, 1.5 սարքենք բանանք, կա որևէ տնտեսական, ֆինանսական հիմնավորում, թե ինչի հիման վրա է սահմանվում 15 միլիոնը, 8 միլիոնը, բազային հիմքը ինչն է։ Բազային հիմքը, ինչպես առաջին ընթերցման ժամանակ եմ նշել, ցավոք դուք ներկա չեք, պարոն Մանոկյան, բայց ցիվ նաև հիմա կասեմ, բազային հաշվարկը կատարել ենք այսպես, հաշվարկել ենք մեկ պայմանագրային զինծառայողի 2 տարվա աշխատավարձը։ Այսինքն այն քաղաքացին, ով չի ծառայել կամ կծառայի 1 ամիս, նա կվճարի պայմանագրային զինծառայողի 2 տարվա աշխատավարձից ավել գումար։ Շնորհավորաբանորեն եւ սուրբ ծնունդ։ Սիրով ձեր Media Hub։